Բարև ձեզ, եթերում է Bonnie երաշտական Edge-ը, եւ այսօր մենք եկել ենք Տիգրանենց բակ։ Իսկ ով չիմացավ ով է Տիգրանը, ասեմ որ M-Tikon։ Իսկ քանի որ նա рэպեր է, ոչ թե եկել ենք Տիգրանենց բակ, այլ M-Tikon-ից քոչը։ Տանում են ինձ փոթը, չգիտեմ ուր, մաքուրամ ուր, պինդ մուր, որ ունեմ ես իմ բախտի դեմ արդեն։ Եվ այսպես, M-Tikon չէ։ Տիկո։ Ես ինչ ասեմ այստեղ Տիգրան։ Մտի չի։ Ես լավ եմ չեմ սովորել։ Ես սովորի։ Իդեպ, դու ինչ ես անում այստեղ Տիգրան։ Մուզայ բռնե։ Ինչի հենց M Tiko։ Այդ հարցը միշտ ինձ տվել են։ Եվ ես միշտ չեմ պատասխան։ Այդքանը։ Շատ լավ է։ Եվ այսպես մենք ես օրինակ ուրեմն հորինել եմ մի edge, որը կատարում եմ միայն рэպերների հետ։ Ուրեմն ես վերցնում եմ մի երգ, որը շատ հայտնի է ու ընդհանրապես рэպի հետ կապ չունի։ Ու մենք այդ պիտի սարքենք рэպ։ Եվ մենք ուր ենք գնում, որտեղ ենք նկարելու քո рэպը։ Ես ոս վերջի ժամանակահատվածում աշխատում եմ ստե, հենց ընդհանուր, հա։ Պրոստե իմաստով մի քիչ արմար չի, որտեվ մարդիկ կան արդեն քնած են ուշ 3-ային ժամը, այսպես ասած։ Եվ կարող եք մենք ուղևորվել իմ երկրորդ հանգրվան։ Ահա, գնացինք, այո, տուն։ Տանը միայնակ ես, այո։ Այո, ես միայնակ եմ, ես բաժանված։ Եվ այսպես մենք մտնում ենք շենքի մուտք, ավելի ճիշտ, քանի որ M-Tikon-ը հյուր, մտնում ենք պաձեզդը։ Ես վերջի հարկում ես հատուկ տուն առը, որ ասես, այն ես վերջն եմ։ Հա։ Տան դստի պատասխանան, հա։ Հա։ Ես բայց բացեք դուռը։ Ամենակարևորը որ բացեմ, մենք հա կարանք ինֆո։ Կարո՞ղ ես դուն է չի, մտնում ենք ուրիշ։ Այմա կարելի։ Ահա։ Դե համ ես քնում եմ, համ զարթնում եմ, համ գործ եմ անում։ Ահա, այսօր դու քնում ես ու համ էլ զարթնում ես։ Զարթնում ես դեպքեր ալնում, որ ես զարթնում եմ դիպ։ Շատ տարօրինակ դեպք է, որ ինտեղ քնում եմ ու զարթնում ա։ Այո։ Այ մենք ենք։ Ստեղ ես հա դու рэփ գրում։ Ոնց հասկացար, հա։ Լավ, անցնենք գործի, ուրեմն։ Հիշում ես, նստի, նստի, իհարկե նստի։ Լավ, ասում դու համ էլ նստում ես, ոչ միայն քնում ես, այլ նաև նստում ես։ Նստած եմ։ Հասկացային։ Այ Տիկո, ինձ թվում է, որ рэպերները բոլոր տեղերում рэփ գրում են, չէ՞, ինչ որ բայկերով։ Դու մի կտրտի, դու հասարակ մահկանացուների լեզվով փորձիր ինձ բացատրել, ինչ է կատարում տվյալ։ Չէ, քանի որ սա рэպի հետ է կապված, ես պետք է խոսամ սենց։ Ուրեմն լսի, բոլոր տեղերում իսկ рэպերները ինչ որ հանգեր մտքով անցնող գրում են, չէ՞, իրանց մոտ հեռախոսի մեջ։ Եղելա որ մարշրուտկայում ինչ որ բան մտքով անցնի, սս գրես, մտնես մեջուս ձեռներով, սենց այս մատած մտնի մեկի աչքը։ Հա։ Ու դրա վրով рэփ գրես, տիպը մատս մտավ։ Ինձ իջացրին մարշուտքուց ու ծեծեց մի տարեցքին։ Կամ մատս մտավ աշկը ջեբը սիգարետ մի պաշկա տանց։ Լիքը լում։ Քանի որ դու կարողանում ես երաշտություն հավաքել, տենց է կոչվում։ Այո, երաշտության հավաքարար։ Այո, ես երաշտության այդ մասնագետն ես դու, չէ՞։ Հա, իմ դիպլոմի մեջ գրած է երաշտության հավաքարար։ Քանի որ դու բիթբոքսեր ես, ահա, ասենք դու գմգմցնես, ես էլ կգմգմցնեմ։ Օրինակ որ երկը։ Գնչուն գիտես ինչ է անում։ Գնչուն։ Դե մի հատ մենք փորձենք ու քիչ հետո կմիանանք ձեզ եւ տեսնենք ինչ ստացվա։ Եվ այսպես մենք Լիլիթ Հովանեսյանի գնչու երգը փոխել ենք եւ դարձրել ենք рэփ։ Եվ կներկայացնենք ձեզ գնացինք Eva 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 M-Tiko։ Դու դա զարմանալ ես կարողանա՞ս։ Ոչ, չեմ կարող։ Երբեք էլ չեմ ասի երբեք։ Սրտիս վրա դրել ես մի մեծ կողպեք։ Իսկ հիմա կյանքս առանց քեզ։ Չարժի անգամ թրկոպեք։ Մայրը միան կան դու շեկես ճակատագիրս, նա ասենց էր ման չգաս բաղթս դու ես իմ կողքինս։ Մայրը միան կան ինձ ասես ճակատագիրս, բայց ինչուն են չասած, որ դու անց իրտու անոքի ես։ Միորկյան մայրըտ, մայրըտ, որ գիտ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 ի
Հետ պա հերքես, իմ սիրած աղջիկը գնչու, չեմ ասկան։ Յո, մի խոսքով, ես համարում եմ, որ շատ լավ ռեպ ասա, ինձ թվում է քո երկրպագուների դուրը հաստատ կգա, և ովքեր սիրում են Լիլիթ Հովանեսյան և MTCO, հաստատ սա իրանք շեյր կանեն և կգրեն վույի տիկոս։
Եվ այսպես հաջողություն ձեզ, մենք դեռ կհանդիպենք։ Յո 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 յո